Բարի ուշ երեկո, սիրելի հայրենակիցներ։ Մենք այժմ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում ենք։ Ահա, դուք տեսնում եք, այստեղ մեր թիկունքում Մայր Աթոռն է, այստեղ է նաև իմ ընկեր Հովհաննես Իշխանյանը, այստեղ նաև մեր այլ հայրենակիցներ կան։ Հիմա մենք Հովհաննեսի հետ որոշեցինք միասին ուղիղ եթեր մտնել։ Սիրելի հայրենակիցներ, այսօր ցավալիորեն մենք տեսանք, որ ինչ տեղի ունեցավ։ Մեծ, մեծ սրտի մեծ ցավով տեսանք, որ փաստացի արձանագրեցինք, որ մեր հոգևոր ծառայողների մեջ քիչ չեն, փաստացի այդ թվում նաև կուսակրոն հոգևորականների, թվացյալ կուսակրոն, առերևույթ կուսակրոն հոգևորականների մեջ կան մարդիկ, ովքեր իրենց, գուցե իրենց անձնական շահից կամ, չգիտեմ, ինչ-որ խոցելի տեղերից ելնելով կարող են ուրանալ Մայր Աթոռը, մեր եկեղեցին և դեմ դուրս գալ ամենայն հայոց կաթողիկոսին։ Մենք ինֆորմացիա ստացանք Մայր Աթոռից, որ այսօր կարող է, այսօր կամ վաղը առավոտյան, այս գիշեր կարող են վտանգներ լինել։ Չգիտեմ ինչքանով է այդ ինֆորմացիան իրական կամ ոչ իրական, համենայն դեպս մեր սրբազան հայրերից կապ հաստատեցին մեզ հետ, և մենք այժմ այստեղ ենք, փորձում ենք մեր հնարավորությունների սահմաններում պաշտպան կանգնել Մայր Աթոռին, այն Մայր Աթոռին, որը ուրացան մի շարք եպիսկոպոսներ, որոնց մեջ նաև շատ մեծ ցավով եմ ասում, նաև իմ շատ հարազատ մարդիկ, ում ես շատ հարգում և գնահատում էի։ Սիրելի հայրենակիցներ, գիտեք, մենք կարող ենք մեր թուլությունները, թույլ տեղերն ունենալ և կարող ենք խոցելի տեղեր ունենալ, կարող ենք, չգիտեմ, խնդիրներ ունենալ, անձնական թուլություններ, և Նիկոլ Փաշինյանը միշտ օգտվում է մեր թուլություններից, մեր խնդիրներից, բայց միշտ իմացեք, որ երբ որ մենք մեր անձնականը գերադասում ենք ընդհանուրից, հայրենիքից, հանուն մեր անձնական, մեր թեկուզ մեր գոյության զոհաբերում ենք հայրենիքը, զոհաբերում ենք Արցախը, զոհաբերում ենք հիմա էլ Մայր եկեղեցին, ես գիտեմ մեկ պարզ ճշմարտություն. հրեշը չի խնայում ոչ ոքի։ Հրեշը ոչնչացնում է նաև նրանց, առաջին հերթին ոչնչացնում է նրանց, ովքեր դավաճանել են արժեքներին։ ԵՒ ես վստահ եմ, բոլոր այն եպիսկոպոսները, բոլոր այն քահանաները, բոլոր այն անձինք, ովքեր այս պահին ուրացել են Մայր Աթոռը և դեմ են դուրս եկել վեհափառին, այդ մարդիկ առաջինն են ենթարկվելու հրեշի, ինչ ասենք, ինչ բառ ասեմ, չգիտեմ, կուլտրմանը։ Այո, հրեշի կողմից։ Բայց ես կուզեի, որ մենք ուրիշ անկյունից էլ, հա, նայենք այս հարցին։ Մենք գիտենք, որ սպասելի է, որ ամենտեղ դավաճանը, ամենտեղ պետք է դավաճաններ փնտրի։ Դա հենց օկուպացված երկրի տրամաբանությունն է։ Բայց մենք պետք է հասկանանք, որ մեր խնդիրը անել այն, որ մարդկանց չկարողանան զավթեն, մարդկանց հոգիները չկարողանան կոմպրոմատներով, շանտաժով վերցնեն։ Մեր ուզածը այն է, որպեսզի Հայաստանում Հայաստանի քաղաքացին լինի պաշտպանված ու ազատ։ Մենք պայքարում ենք մեր ազատության, ինչը նշանակում է նաև մեր հայրենակիցների ու քաղաքացիների ազատության համար, և դրա համար է այս ամբողջը կոչվում ազատագրական պայքար, որովհետև չի կարող ինչ որ մեկը, որը կոչվում է երկրի ղեկավար, գնա ինչ որ հոգևորականի առաջ շանտաժ անի, կոմպրոմատներ հավաքի ու խլի նրանից ազատությունը, նրա հոգին։ Մեր խնդիրը ոչ թե այդ մարդկանց դատապարտել, քարկոծել, նվաստացնելն, այլ հասկանալ, ընկալելը այն իրավիճակը, որում հայտնվել են, օկուպացվել են։ Եվ մեր խնդիրն է այդ վիճակից ոչ միայն հոգևորականների, այլ բոլորին ազատագրելը։ Ուզում ա բոլոր հոգևորականներին նրանք օկուպացնեն։ Խնդիրը մնալու է նույնը, որ հայերը, և ոչ միայն հայերը, Հայաստանի քաղաքացիները Հայաստանում պիտի լինեն ազատ, անկաշկանդ ու սենց, ոնց է Բագրատ Սրբազանն էր ասում, չխխունջանան։ Եվ սիրելի հայրենակիցներ, ուղղակի երբեմն բառեր չեն մնում ասելու այն ամբողջ իրավիճակի մասին, այն ամբողջ իրականության մասին, որ կա, քանդվում է եկեղեցին, քանդվում է հայրենիքը, քանդվելու են ձեր տները, բոլորիս տներն են քանդվելու։ Եթե պիտի այսպես խխունջանանք, ինչպես Սրբազանն է ասել, եւ պիտի ամեն մեկը տներում նստած միայն լայք դնի։ Ժողովուրդ ջան, այս մարդիկ քանդում են մայր եկեղեցին ներսից, եւ եթե դուք հաշտ եք դրա հետ, ապա մի բողոքեք Նիկոլից։ Խոսքս նաև ուղղված է բոլոր քաղաքական ուժերին։ Դուք կարող եք ձեր փափուկ անկյուններում, փափուկ աթոռներին նստած, չգիտեմ, մտածել առաջիկա ընտրությունների մասին, բայց հիշեք, եթե մայր եկեղեցին փուլ գա, եթե վեհափառին այս մարդիկ կարողանան հեռացնել եւ նրա փոխարեն դնել իրենց կամակատարին, որևէ կամակատարի, այդ թվում նրանցից մեկին, ով հիմա գնացել է Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման եւ իրեն եպիսկոպոսի տեղ է դնել։ Ես չգիտեմ, ես կարող եմ մի բան ասել, թող քար նետի առաջինը նա, ով իրապես ազնիվ է։ Եւ ես այստեղ խնդիրը վեհափառի անձը չի, այստեղ խնդիրը Գարեգին երկրորդ կաթողիկոսի անձը չի։ Այստեղ խնդիրն այն է, որ եթե Նիկոլ Փաշինյանը հասնի իր նպատակին եւ Գարեգին երկրորդ կաթողիկոսին հեռացնի վեհարանից, դա ոչ թե Գարեգին երկրորդ կաթողիկոսի խնդիրն է լինելու, դա ոչ թե լինելու է Նիկոլ Փաշինյանի հաջողությունը, դա լինելու է մեր մայր եկեղեցու փլուզումը։ Կարծում եմ համամիտ ես դրա հետ։ Եվ սիրելի հայրենակիցներ, մենք չգիտեմ ինչքան այստեղ կլինենք, ինչքան կդիմանանք նաև, որովհետև բավական ցուրտ է, բայց այստեղ կլինենք։ Ես չգիտեմ նաև ինչ մեզ կասեն մայրաթոռից, եթե ասելու են, որ պիտի պայքարենք, եթե ասելու են, որ պիտի այստեղ կանգնենք եւ երկուսով այս պատերի տակ դիմադրենք եւ էլի մարդկանցով պիտի դիմադրենք մեր ներքին թշնամուն, ապա կդիմադրենք։ Բայց հիշեք, եթե դուք սպասում եք հենց 2026 թվականի ընտրություններին եւ հիմա խխունջի նման եք, 26 թվականի ընտրություններին Նիկոլը ավերակների վրա կվերընտրվի, բայց մենք չենք կարող դա թույլ տալ։ Այսքանը երևի թե, լավ մնացեք, պինդ մնացեք, ձեզ բարի եւ խաղաղ լավ գիշեր ենք մաղթում, իսկ մենք շարունակում ենք մեր եկեղեցու համար, մեր մայր աթոռի համար, մեր հայրենիքի համար պայքարը։ Բարի գիշեր։ Չհիասթափվեք։ Այո, իհարկե, հիասթափվել պետք չի։ Մենք այստեղ ենք։ Այո, մենք այստեղ ենք։ Պինդ մնացեք։